Ես այժմ կզրուցեմ Հովիկ Էթեմեզյանի հետ, ով ՄԱԿ-ի փախտականների հարցով Գերակույն հանձնակատարի գրասենյակի ղեկավարն է Իրաքի Հիսուսում գտնվող Մոսուլում։ Հովիկ, բարև ձեզ։ Բարև։ Ինչքանով տեղյակ եմ, ձեր գրասենյակը զբաղվում է Մոսուլում պատերազմից փախած իրաքցիներին օգնելով, ճիշտ է։ Այո։ Կներկայացնեք, ինչպես է իրավիճակը, ինչքան մեծ է հոսքը։ Հիմա մոտավորապես 900,000 քաղաքական փախած է Մոսուլեն, որոնց մոտ 250,000-ը վերադարձան։ Ուրեմն մոտ 700,000 ձեր քաղաքական ունենք, որոնց օգտակար կդառնանք, մինչև որ գտնան վերադառնալ։ Ահա, շատ լավ։ Դու այսօր ձեր ելույթը վերաբերում էր մարդասիրական ճգնաժամի էպիկենտրոնում գտնվելու մասին էր ձեր ելույթը։ Որոնք են մարդասիրական խնդիրները եւ ինչ է նշանակում լինել ճգնաժամի էպիկենտրոնը։ Հիմա բավական դժվարտաբար բավական խնդիրներ կան աշխարհի մեջ։ Հիմա ռոհինգաներու հարցը կա, որուն մեր իմ կորզինգերներս աշխատին, Իրաքի մեջ խնդիրներ ունենք, Եմենի մեջ խնդիրներ կան, Աֆրիկայի մեջ շատ խնդիրներ ունենք։ Դժվարտաբար բավական պատերազմներ կան աշխարհի վրա, եւ ուրեմն մենք եւ ուրիշ օրգանիզացիաներ միասին աշխատենք, որ մարդոց օգնենք։ Ահա, որոնք են հաստականների հիմնական խնդիրները, եթե։ Հիմա երբ որ մարդիկ գբախին, սկիզբը ամենա բեյսիկ ուդելիկ խմել, դերմը որ մնան, վրաններ ու դակը մնան ընդհանրապես, սկիզբի սրճանը միան ցանկը պաշտպանելու ամենա կենսական բաներով վրա աշխատենք։ Վերջը անշուշտ ուսումը շատ կարևոր է, օրինակ սուրիացի քաղաքականները, որ հիմա հորտանան են, իրենց համար ուդելիկեն ավելի, իրենց զավակներուն ուսումը կարևոր է, եւ կորց գտնել անշուշտ, որ ցանկերին լավ ծևով վարեն, մինչեւ որ վերադառնան։ Եվ անշուշտ վերադարձը իրենց համար ամենեն կարևորն է, դուն վերադարձը, բայց շատ մարդիկ կան, որ պիտի չգնան դուն վերադառնան, եւ ադոնց ուրիշ երկիներ պետք է ընդունին։ Բայց ինչ առաջ դիտացեք տեսնում այդ ընդունելու հարցում, քանի որ շատ օրինակ եվրոպական երկրներ հրաժարվում են ուղակի եւ մեծ խնդիրների առիթ է դառնում։ Հիմա հարցը շատ անշուշտ ամեն մարդաս մասին գոհսի, երկիներ կան, որ թեր ընդունին։ Եվ մենք հուսով ենք, որ աս համաշխարհային իրավիճակը քիչ մը փոխվի, եւ մարդիկ չեն մոռնար, որ ամեն մարդ քաղաքական եղած է բազմության մեջ, եւ պետք է ամեն մարդ իրար օգնի։ Շատ լավ։ Հովիկ, հեշտ գործ չէ այնիշ տանձնել եք, այնիշ անում եք Մոսուլում։ Ինչպես եք հայտնվել այս գրասենյակում, մի փոքր կպատմեք ձեր մասին։ Ես ուրեմն 2003-ին Լիբանանից եկած եմ, Կոստարիկայից, ՄԱԿ-ի համալսարանը մաստերս ստանելու։ Վերջը վերադարձա Լիբանան եւ Լիբանանի բادرազմը սկսավ 2006-ին, ուրեմն ՄԱԿ-ի աս ջուրին UNHCR-ին անդամակցեցա 2006-ին եւ 2006-ին մեր երկրի երկիր գտնի մասածով։ Ահա։ Իսկ ուզում եմ ճշտել, ինչքանով է ձեր պատմությունը, ձեր ընտանեկան պատմությունը ազդել ձեր այս ոլորտում լինելու որոշման վրա։ Իրականում ասեմ, անշուշտ իմ որոշումը զգապ չուներ իմ ընտանեկան եւ իմ բաբիկներուս հարցով, բայց անշուշտ հիմա որ աշխատիմ, շատ բաներ որ ինձի բապնած են, հիմա գտեսնեմ ուրիշներունքով, այսինքն այդ քաղաքականության դժվարությունները գտեսնես եւ գիշես ինչ եղան հայերուն, եւ հուսամ որ հայերը ալ գմտածեն ոչ հայերուն մասին։ Լավ, իսկ եթե փորձենք զուգահեռներ տանել ցեղասպանության հետևանքով փախստական դարձած հայերի եւ այսօր փախստականների միջեւ, կարող ենք արդյոք խնդիրները նույնն են, թե փոխվել են։ Անշուշտ, անշուշտ, այդ 100 տարվա առաջվա հարցերը, նույն հարցերը կան։ Ինչպես որ հայերը փախան դուրս ելան, անոնք որոնք չճարտվեցան, ինչը լինի, սկսվա, սկսան դբրոցներ շինել, կորձի սկսան, այդ ցանկի ամենաբազիկ կարևոր բաները, որ մարդը պետք ունի, հայերը ինչպես լինի, հիմա մյուսները նույնը կան, քաղաքականները որ գփախին, շատ դժվար է առաջին ամիսները, դարիները, բայց մարդիկ ընդհանրապես կփորձեն իրենց ցանկը ավելի լավ անել։ Եվ գտեսնես, որ ինչ որ հայերը երած են 100 տարի առաջ, ուրիշներ ալ գնեն հիմա։ Շատ լավ, շնորհակալություն Հովիկ։